Ես աշխատել եմ, համալսարանում եմ աշխատում, այնպես որ ես կարողացել եմ իմ աշխատավարձը ստանալ լիովին, ամբողջովին, online աշխատել ենք մենք։ Իսկ հստացված ժամանակային ընթացում ձեզ համար ինչ-որ ծանրություններ եղան, այո՞։ Չէ, չի եղել։ Ինձ համար կոնկրետ ինձ համար չի եղել, բայց ես գիտեմ, որ շատերը վատ վիճակում են եղել։ Դե ոչ ինչ բան չի եղել, բայց ծանր էր։ Իսկ դուք աշխատակուն եք։ Ես չեմ աշխատում։ Իսկ վարկեր ունեք, որ խնդիր եք ունեցել վարկերի պաշտպանման։ Իսկ ձեզ աջակցություն չեն տրամադրել։ Ոչ։ Իսկ վարկերի հետ ընդտաս, որ տոկոսները հետո մուծեք։ Ոչ։ Իսկ կառավարության կողմից կոմունալների։ Հա, մենակ գազը, գազն ու լույսը մի փոքր։ Առաջին ամիսն է դա եղել, թե մի քանի ամիս է դա։ Չէ, մի ամիս։ Ոսկայն ցավ մնացը չի փոխվել։ Ոչ մի բան չի փոխվել։ Ոչ, նույն գործնան, նույն բանը մի քիչ գործը քչացել է դա։ Գործը իսկ վարկեր ունիք, որ խնդիր եք ունեցել վարկի մարդ։ Ես բան, ես կյանք մատրես կդրեն չեմ ասում։ Ինչ չեք անում։ Բար, մարդ, վերսնեմ բան, ինչ սա պետ։ Որ հա հացի փող աշխատում եմ, վերսեմ ինչ անում։ Իսկ կառավարության կողմից ինչ-որ աջակցություն ստացել եք։ Երևի ես չէ, բայց տղա ստացել է, որ չէր աշխատում, դադրեցել է, ստացել է 68,000 դրամ։ Իսկ ձեր կոմունալ վճարները ինչ-որ թվի կոմպենսացվել են։ Գազը լույսը հա գես են արել։ Առաջի ամիսը, թե մի քանի ամիսը դարձել։ Այ այդ կնեցիկ իմանա, ես ոչնչում եմ, ոչ լավ։ Բայց լսել եմ, որ գես են արել։ Այսինքն սոցիալական վիճակը շատ վատ է եղել։ Շատ վատ է։ Աշխատանք չի եղել։ Ծանր է եղել, պարտքերի մեջ եմ մնացել։ Իսկ դուք վարկում եք։ Այո, հենց հիմա գնում ենք այդ հարցերի լուսման համար։ Իսկ ինչ հարց է, որ վարկերի շնտեր։ Նաևս ժամանակ են դաղակը ուղարկել, տասա։ Ինչպես։ Դաղակը ուղարկել, կինսա։ Քանի որ չեմ աշխատել, չեմ կարողացել վարկը մարել, հիմա խնդիրներ առաջացել, գնում ենք այդ խնդիրները, տեսնենք ինչպես կարող ենք լուծել։ Իսկ բանկերի կողմից ինչ-որ աջակցություն եղել է, օրինակ ժամկետը երկարացրել են կամ տոկոսները չեն վերցրել։ Հələ որ տեղյակ չեմ, մենք չենք մուծել ու եկելա վարն դահակից թուղթ։ Բայց ես կորոնավիրուսով չեմ վանդացել, ցավը տանեմ։ Իսկ չէ, ձեր սոցիալական վիճակը։ Սոցիալական վիճակը ես աշխատել եմ։ Աշխատել եմ, աշխատավարձն է ստացել եմ։ Ոչ մի բարդությունները չեք հանդիպել։ Տրանսպորտի հարցում մենակ։ Իսկ կառավարությունից ինչ-որ աջակցություն ստացել եք։ Չէ, բացարձակ, ոչ մի հատ։ Այս տրանսպորտի խնդիրը, որ հանդիպել եք, ինչպես եք լուծել։ Իմ անձնական ֆինանսական միջոցով։ Նորմալ այլ է ապրում է, ումից բողոք։ Ումից բողոք։ Կարո՞ղ եք մանրամասնել մի քիչ։ Չէ, մանրամասնելու բան չունեմ։ Զրոյական։ Ոչ մի արտասան, ոչ մի գերմանացի չի գա Հայաստանում, այնել բան չի։ Իսկ ինչ վարաճակցություն ստացել եք։ Անտոկոս վարկ, որ ինձ հնարավորություն է տվել, որ ես աշխատավարձները վճարեմ ու նաև հարկերը վճարեմ։ Իսկ վարկերի մարման հետ խնդիրներ ունեցել եք, թե ոչ։ Դեռ չէ, մենք բանը չենք վճարում, այդտեղ 6 ամիս թե մի տարի պետք է բան անեն, ժամանակ հատկացնեն։ Իսկ աշխատակիցներին կրճատել եք, թե պահպանել եք աշխատակիցները։ Փաստացի չեմ կրճատել, մի հոգին ուղղակի հեռացել է եւ իր փոխարեն ուրիշին էլի աշխատանքի եմ ընդունել այս ընթացքում։ Մանրամասը չէլի, ծանր կայուն։ Իսկ ինչու է ծանր ունել։ Դե աշխատանք չունենալու պատճառով մի քանի ամիս է արդեն։ Նոր սկսել ենք աշխատել, հա, նոր սկսել ենք։ Իսկ աշխատանքը կորոնավիրուսի ընթացքում կորցրել եք, թե չէ, չէ, ուղղակի փակ էր, հիմնարկը փակ էր։ Դա է։ Իսկ դուք ինչ-որ սոցիալական աջակցություն ստացել եք կառավարության կողմից։ Այո, երկու անգամ։ Երկու անգամ։ Ոնց։ Ինչպեսի աջակցություն է դա եղել։ Աշխատ, ես չաշխատելու հետ կապված էլի դրա պատճառով։ Ընդհանուր ամբողջ դրույքով երկու անգամ ստացել եմ կառավարությունից, երկու անգամ։ Իսկ կոմունալ վճարները կոմպենսացվել են։ Այո, դա էլ արվել, այո, դա էլ արվել, նա էլ արվել, շնորհակալ եմ կառավարությունից։ Եղավ, շնորհակալ։ Ձեզանց եմ շնորհակալ։ Կորոնավիրուսի ժամանակ իմ սոցիալական վիճակը ոնց եղել է, այսինքն ինձ դրսից են ֆինանսավորում, ես Հայաստանից բացարձակ ոչ մի ձևի չեմ օգտվում ֆինանսական, նույնպես շարունակվում է։ Իսկ ինչ-որ խնդիրների հետ հանդիպել եք, թե ոչ այսպես։ Խնդիրների, հոգեբանական խնդիրների հետ եմ հանդիպել, օրինակ
շատ ներվում եմ, երբ որ բացօթյա տարածքում դիմակ են ստիպում, որ դնենք։ Ես անձամբ ինքս երեկոները շատ քայլում եմ, պարապում եմ, ու պատկերացրեք, դիմակով ահա որ վիճակ է ստեղծվում, թրջվում ամբողջ դիմակը, հանես կտուգանվես, հանկարծ պատահական, չհանես առողջության դես վնասում։ Ինձ թվում է շատ անտարբերությանը մատնված էս հարցերը, կառավարությունը բացարձակ չի հետաքրքրում ժողովրդի առողջական վիճակը, բոլորը ֆիկտիվնի, ես անձամբ ոչ մեկի կողմից չեմ, այնպես չի, որ Քոչարյանը պաշտ է կամ Սերժա պաշտ է կամ Փաշինյանը մոլ է, ես ուղղակի ռեալիստ մարդ եմ, ինտուիցիաս է ավելի շատ ասում, որ սրանք ոչինչ չեն անում, հայական ծրագիր են իրականացնում Հայաստանում, կներեք ճիշտը խոսալու համար։ Կարծում եք, որ պետք է այս դիմակները վերացվի։ Դրսում, բացօթյա տարածքներում կարծում եմ անիմաստ այս դիմակը դնելը։ Փակ տարածքներում իհարկե միանշանակ տրանսպորտում, այդպիսի տեղերում խնդիր չկա, բայց բաց տարածքներում սա ուղղակի ժողովրդին հեգնել ու ձեռ առնել է, ես կասեի։ Այսքան բան։ Այդ հոգեբանական խնդիրները, որ դուք ասացիք, ինչպես է հաղթահարել, դե դեռ չեք հաղթահարել։ Ես դեպրեսիա եմ տանում։ Հաղթահարելը որն է, լուր եմ հաղթահարում, ես զգում եմ, որ իմ հոգեվիճակը բավականին փոխվել է, ես աշխատում եմ հիմա ոչ մի բացասական հաղորդում չնայել, հատկապես գլոբալիստների մասին, որ սրանք դրանց են պատկանում ու բոլորին հայտնի է, կարծում եմ շուտով ավելի բացահայտ բոլորը կարտահայտվի, աշխատում եմ բացասական բաներ չնայել, գիտակցաբար խեղդվողի փրկությունը իր ձեռքերում է միայն։